Ողջույն սիրելի ընկերներ, ուրեմն որոշեցի կրկին լայվ մտնել, ողջունում եմ ձեզ, հույսով եմ, որ լավ շաբաթավերջ եք ունեցել։ Մեզ մոտ էստեղ աշխարհի մյուս անկյունում շաբաթավերջը նորը սկսվում է, ձեր մոտ արդեն 1 օր ավարտին հասավ։ Հայաստանում հույսով եմ, որ լավ օր եք ունեցել։ Վերջին օրերի ընթացքում ես մի քանի գրառումներ էի կատարել Facebook-ում, մտածեցի լայվ մտնելով մի փոքր բացատրություն տամ շատ կարճ, որպեսզի պարզ դառնա, ու նաև հիմնականում ինչ-որ թեմա կար, որ այդ գրառումների մեջ դեռ չեմ անդրադարձել կամ կողմնակի եմ անդրադարձել եւ կարծում եմ դա ամենից կարևոր նպատակն էր այդ գրառումների։ Նախ համառոտ բացատրեմ, թե ինչի մասին է ես խոսացել։ Խոսել էի ուրեմն 1969 թվականի Վիեննայի պայմանագրերի իրավունքի մասին, ուրեմն կոնվենցիայի մասին, որին անդամակցում է Հայաստանը եւ Ադրբեջանը, ու նաեւ փորձել էի այդ կոնվենցիայի շրջագծում քննարկել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրված կապիտուլացիան կամ եռակողմ հայտարարությունը։ Ես հիմա չեմ կրկնի այն ինչ որ ասել եմ, թե գրառումները կան, թե politics.am կայքի հետ հարցազրույցում մանրամասը բացատրել եմ, միայն համառոտ ասեմ, որ ես առաջ եի քաշել այն հարցը, որ մենք ունենք հնարավորություն այդ կոնվենցիայի համաձայն անվավեր ճանաչելու այդ ուրեմն եռակողմ հայտարարությունը մի քանի հիմնավորումներով, նախ այն որ ստորագրող անձը լիազորություն չի ունեցել, Նիկոլ Փաշինյանը ինքն էր անգամներ հայտարարել, որ լիազորություն չունի Արցախ կանոնից որևէ փաստաթուղթ ստորագրելու։ Երկրորդ խարդախության փաստը կար, քանի որ այդ եռակողմ հայտարարության մեջ այն բոլոր պարտավորությունները, որոնք պատկանում են մեզ, հստակ ժամկետներով նշված են, Ադրբեջանի պարտավորությունների համար ոչ մի ժամկետ չկա, օրինակի համար գերիների վերադարձ եւ տեսնում ենք չի կատարվել, մյուսը կաշառքի կասկածներ, որ միշտ գոյություն է ունեցել, խոսվել է դրա մասին, բացի այն Նիկոլ Փաշինյանը ինքը նաև չի թաքցրել, որ այս եռակողմ հայտարարությունից հետո ստորագրումից հետո խաղաղության համաձայնագրից հետո ներդրումներ են գալու Հայաստան, մի տեսակ կարելի է հասկանալ, որ խոստումներ եղել է թաքուն, որ դուք այս պայմանագիր ստորագրեք, մենք հետո ներդրումներ կտանք, դա նույնպես կաշառք է, հարկադրանք է եղել Յուշպեկ Նիկոլ Փաշինյանին ասեց, որ եթե չստորագրեի շուրջ 25000 կյանք կոչնչանար, ես 25000 կյանք եմ ստորագրել, ուրեմն համաձայնագիրը ստորագրելով, իսկ վերջինը պատերազմի եւ ռազմական ուժի կիրառման սպառնալիքն էր, դրա մասին արդեն բացառություն տալ ավելորդ էր։ Այս կետերից գոնե մեկի պարկայությունը բավարար է, որպեսզի որևէ պայմանագիր անվավեր ճանաչվի եւ հիմա մենք 5 կետ ունենք։ Նաեւ կա այդ կոնվենցիայի համաձայն իրավունք, եթե կողմերից մեկը չի կատարում իր պարտավորությունները, մյուս կողմը հայտարարում է պայմանագրի գործադրումը դադարեցնելու կամ կասեցնելու մասին, ինչպես մենք գիտենք, ուրեմն Ադրբեջան եւ Ալիևը չեն կատարել իրենց 8-րդ կետով պարտավորությունը գերիների վերադարձի կապակցությամբ, հետեւաբար մենք ունենք իրավունք այդ կոնվենցիայով դադարեցնելու, կասեցնելու պայմանագրի գործողություն։ Իհարկե բոլոր կետերը գործադրվել են, 9-րդ կետը չի գործադրվել, որ կոմունիկացիաների բացումն է եւ ճանապարհի տրամադրումը, ինչպես հայտնի է, դա եւս մենք չենք իրագործելու, քանի որ Ալիևից ավելի շատ կարծես այսօր հենց Նիկոլ Փաշինյանն է ցանկանում այդ կոմունիկացիաները բացվեն, հետեւաբար դա նույնպես, այսպես ասած, բացառված երևույթ է։ Հիմա շատերը կարող են ինձ հարց տալ, արդյոք դու այդքան միամիտ ես, որ կարծում ես Նիկոլ Փաշինյանը կամ իր թիմակիցները կգնան այդ պայմանագիրը անվավեր ճանաչելու ճանապարհով կամ դադարեցնելու ճանապարհով։ Բնականաբար ոչ, քանի որ եթե իրենք փորձեն անվավեր ճանաչել ինչ որ հավանականությամբ, եթե նման թեթևայնասիրություն ունենային այդ պայմանագիրը կամ եռակողմ հայտարարություն անվավեր ճանաչելու քայլ հայտ անելու, բնականաբար նրանք հարցականի տակ կտանեին այդ պայմանագրի ստորագրումը, հաստատեին, որ դա կապիտուլացիա է եղել եւ բնականաբար իրենք կդառնեն հենց այն կապիտուլյանտը, որը բողոքում են, որ ինչ-որ այդպեսին կոչում։ Բնականաբար իրենք չեն անի մեկ քայլ, որով կապացուցվի իրենց դավաճանական այդ արարքը։ Դա բացառված է։ Հիմա կարելի է հարց տալ, լավ, եթե նրանք դա չեն անելու, նաև շեշտեմ, որ նման քայլի գնալու համար մեզ անհրաժեշտ է հզոր արտաքին գործերի նախարարություն եւ դիվանագիտություն, կարծում եմ ծիծաղելի այդ մասին այսօր խոսել ենք, նույնիսկ արտաքին գործերի նախարարություն մինչեւ այս պահը չունենք, անհրաժեշտ է համարձակություն եւ քաջություն, դա եւս կարծում եմ արդեն բոլորս գիտենք, որ բացակայում է այս թիմի մոտ, ու ամենակարևորը նվազագույն հայրենասիրություն, որը դա նույնպես ընդհանրապես այս թիմի մոտ գոյություն չունի։ Հետևաբար ես բացառված եմ համարում, որ այս թիմը կամ Նիկոլ Փաշինյանը որևէ կոդ կանեն այդ կոնվենցիան օգտվելով, մեր իրավունքներից օգտվելով այդ պայմանագիր անվավեր ճանաչելու կամ
ուրեմն գործողությունը կասեցնելու։ Իհարկե այդտեղ բացատրել է, որ ինչպես մեզ համոզել են այսքան ժամանակ այդ պայմանագրի նույն կոնվենցիան թելադրում է, որ եթե որևէ պայմանագրի կասեցվում է, դա չի նշանակում, որ դրա այլընտրանքը պատերազմն է, այդ կոնվենցիան ուղղակի հենց դրա համար է, որ կասեցնի պատերազմները, միջազգային խաղաղություն եւ անվտանգություն հաստատի։ Հետևաբար դա կնպաստի։ Սա հիմա թեման փակեմ, այս իշխանությունների օրոք դա բացառված է։ Ինչու ես այս թեման առաջ կասեցի, դա մեկ շատ այլ պատճառով է, քանի որ մենք խաղաղության համաձայնագրի ստորագրելու սեմին են կանգնած, դա հաստատում են բոլորը, գիտեն, որ շուտով դա տեղի ունենալու, Ադրբեջանը դա պնդում է, Նիկոլ Փաշինյանը դիմադրում է առայժմ, բայց շատ շուտով տեղի է տալու եւ ստորագրվելու այդ խաղաղության համաձայնագիրը։ Այդ խաղաղության համաձայնագրի ստորագրմամբ մենք զրկվելու ենք այդ կոնվենցիայի ուրեմն շրջագծում այդ 5 կետերի լույսի տակ այդ պայմանագիր անվավեր ճանաչելու հնարավորությունից, նաև դա կացեցնելու հնարավորությունից, քանի որ եթե խաղաղության պայմանագիրը ստորագրվում Նիկոլ Փաշինյանի կողմից համաձայնագիր, դա արդեն հետո գալու ազգային ժողովում ավերացվի, դրանով լիազորությունների հարց չի կարող լինել բնականաբար, այլևս ուժի եւ հարկադրանքի սպառնալիք չկա, կշարքի եւ խարդախության ուրեմն վարկածն էլ արդեն բացառվում է, քանի որ արդեն փորձագետներ են գործում այս համաձայնագրի շուրջ, մենք զրկվելու ենք միանշանակ այդ բոլոր հնարավորություններից։ Դա եւս նույնպես ինձ հիմա այս ինչի է հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Շատերի համար այսօր խոսում են, որ այդ խաղաղության համաձայնագրի հիմնական կետերից մեկը դա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանների որոշումն է։ Ես հիմնականում ուզում եի հենց այս թեման առաջ բերել։ Շատերն են այսօր փորձագետներ գրեթե միանշանակ հայտարարում են, որ դա չափազանց վտանգավոր քայլ է սահմանների ուրեմն գծումը ներկա պայմաններում։ Ոչ ոք դեմ չէ, որպեսզի մեր եւ Ադրբեջանի միջև հստակ սահմաններ գծվեն, բայց կարևոր է թե այդ սահմանները որտեղից է անցնում եւ մենք որ սահմաններն ենք պաշտոնապես ճանաչում։ Եթե այսօր գծված պատերազմից հետո գծված սահմանները մենք որոշենք եւ պաշտոնապես հաստատենք, դա կնշանակի հաստատում ենք, որ սահմաններից այն կողմ ադրբեջանական է։ Հիմա երկու դեպք կա, կամ Ադրբեջանը պատերազմի միջոցով է դա նվաճել, այսինքն հիմա է ստեղծել, որ դա բացառված է, քանի որ նրանք այդպեսի բան չեն ընդունելու, կամ դա պատմական տարածքներն է եղել, համոզում ենք, որ դա պատմական տարածք է եւ այդտեղ ադրբեջանական է եւ մենք վերադարձել ենք իրենց։ Դրանով ինչ տեղի կունենա։ Մենք կհաստատենք, որ այդ տարածքները ադրբեջանական են եւ մեզ չեն պատկանում։ Շատերը հավատացած են, որ դրանով խաչ է քաշվելու Արցախի հարցի վրա։ Այո, խաչ է քաշվելու Արցախի հարցի վրա եւ մենք զրկվելու ենք Արցախի հարցը ընդհանրապես բարձրացնելու իրավունքից, քանի որ մենք հաստատելու ենք, որ Արցախը հայտնվում է ադրբեջանական սահմանների մեջ, համարվում է ադրբեջանական տարածք եւ հետագային գրեթե հնարին է լինելու Արցախի անկախության կամ նույնիսկ ինքնավարության մասին խոսել։ Ադրբեջանը ինչ կուզենա կկատարի այդ տարածքի հետ, որը գտնվում է իր սահմանների մեջ, դա իր իրավունքն է համարվելու այդ պայմանագրի ստորագրումից հետո։ Սա եւս կարելի է շատերի համար մտահոգիչ լինել, բայց անկեղծ ասած, եթե նայում ենք Հայաստանի տիրող այսօրվա մտահոգություններին, շատերի համար դա այնպես էլ կան էլ մտահոգիչ տարր չի, քանի որ շատերն էին մտածում Արցախը գլխացավանք է եւ նրանց շարքին նաեւ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմակիցները, դրանով նրանք ձերբազատվում են Արցախի հարցից եւ բնական է, որ շատերի համար նույնիսկ հենց Հայաստանում դա մտահոգիչ երևույթ չէ։ Եվ կարծում եմ, որ դա ընդհանրապես Հայաստանի քաղաքացիների Հիմա ուզում եմ ասել, որ այդ համաձայնագրի ստորագրմամբ ընդհանրապես ինչպես դա գրվել է իմ Facebook-յան գրառման մեջ, եւ ոչ միայն զարգացման դարաշրջան չի սկսվելու, այլ բացվելու հայ ժողովրդի ոչնչացման, Հայաստանի պետականության ոչնչացման ուրեմն դարաշրջանը եւ այդ ականը պայթելու ուղղակի հենց Հայաստանի քաղաքացիների ոտքի տակ, ոչ Արցախի ժողովրդի։ Բացատրեմ ինչպես։ Եթե հիշեք, նոյեմբերի 9-ի ուրեմն այդ կապիտուլացիայի ստորագրումից հետո տարբեր ուրեմն լայվերի ժամանակ, ելույթների ժամանակ, հարցազրույցների ժամանակ Ադրբեջանի նախագահ Ալիևը, Բաքվի բռնապետը մի քանի անգամ բարձրացրեց հայ ժողովրդից հատուցում ստանալու հարցը։ Նա հավակնում էր, որ հայերը 27 տարի օկուպացրել են մեր տարածքները, Արցախը, շրջակա տարածքները եւ շահագործել են այդտեղի հանքերը, շահագործել են դաշտերը, շահագործել են ջրի ռեսուրսները եւ դրա համար պետք է մեզ վնասի հատուցում կատարել, մեր տարածքներից օգտվել են։ Հետո մի ինչ-որ ժամանակ անց գրեթե դադարեց այդ մասին խոսելուց եւ հիմնականում թեման Զանգեզուրի միջանցքներ, միջանցքների բացումն է։ Ես կասեի դա ոչ թե այն պատճառով է, որ Ալիևը մոռացել է այդ հարցը կամ որոշել է մեզ ներել
այսպես ասած այդ օկուպացիայի համար եւ այլևս հատուցում չպահանջել մեզանից, այլ դա մեկ այլ նպատակ է հետապնդում։ Նախ զգայունությունը չսրել, ես չեմ բացառում, որ դա եղել է հենց ուղղակի Նիկոլ Փաշինյանի կամ իմ թիրախնակիցների կողմից, նրանից խնդրել են, որպեսզի այդ թեման չշոշափի, քանի որ դա չափազանց զգայուն թեմա է եւ ուղղակի վերաբերում է Հայաստանի ժողովրդին, եւ թողնի առաջում տեսենք ինչ է լինում հետագային։ Արցախը ուրեմն ադրբեջանական տարածք է։ Դա է լինելու Ադրբեջանին հաստատելու համար աներևակայելի մի բան չի, սա ուղղակի փաստ է։ Եթե նայեք վերջին տարիների միջազգային պրակտիկան, տեսեք, որ նման բան տեղի է ունեցել։ Ուրեմն նույնը տեղի ունեցավ, երբ Սադամ Հուսեյնը օկուպացիայի ենթարկել հատուցում է վճարում Ադրբեջանին։ Մենք չպետք է անենք, չպետք է ստեղծենք տեսակ ցեղասպանության է ենթարկվել եւ ես բայց մենք կարողացանք ոտքի կանգնել, քանի որ մենք հայ ժողովուրդը ոտքի կանգնել, բայց այսօր մեզ ցեղասպանության են ենթարկել հոգեկան, մտավոր, բարոյական առումով, եւ դա չափազանց ահռելի եւ շատ ավելի վտանգավոր է ֆիզիկական ցեղասպանությունից, եւ ոչ միայն 1.5 միլիոն մարդու, այլ մի գուցե դրա եռապատիկը Հայաստանում եւ Սփյուռքում։ Հետևաբար ես կարծում եմ, որ հիմա մի քիչ մեր իրավիճակը տարբեր է, բայց մենք կանգնած ենք վտանգավոր փուլում, ինչպես արդեն համառոտ եմ եւ ասեմ, խաղաղության համաձայնագիրը խիստ վտանգավոր է, դրանով խաչ է քաշվելու, ուրեմն ոչ միայն Արցախի հարցի վրա, դա լինելու է Չարիած փոքրագույն, ինչպես ասել եմ, դրա ավելի մեծ վտանգը լինելու այն, որ մենք պաշտոնապես ճանաչելու ենք Ադրբեջանի սահմանները ճանաչելով հաստատելու ենք, որ այդ գծված սահմանից այն կողմ ադրբեջանական տարածքներ են, հաջորդ փուլում, երբ այդ խաղաղության համաձայնագիրը ստորագրվեց եւ միջազգային հաստատում ստացավ, Ադրբեջանը միջազգային ատյաններում բարձրացնելու հարց, որ եթե այս տարածքները միներն են, ադրբեջանական են, դուք հաստատել եք, ապա դուք 27 տարի այստեղ ինչ եք անում, ինչքան եք ջրային ռեսուրսներ օգտագործել, հանքեր որքան եք արտահանել, դաշտերից ոչ կանխորեն եք վերցրել, հեկեր, որ այդտեղ կառուցել եք, որքան էլեկտրականություն եք արտադրել, ու դրանց բոլորի դիմաց մեզանից հատուցում է պահանջում։ Մի քիչ առաջ ասեցի, որ Ալիևը այդ մասին նախապես հայտարարում էր մինչև նոյեմբերի 9-ից հետո մի որոշ ժամանակ հայտարարեց, հետո միանգամից սկսեց լռել երկու պատճառով զգայունությունների տեղիք տալու համար եւ նաեւ այն պատճառով, որ չուներ ամուր փաստաթղթեր ապացույցներ միջազգային ատյաններում դա ապացուցելու համար։ Իսկ խաղաղության համաձայնագիրը, որ կստորագրի Նիկոլ Փաշինյանը, հաստատի ազգային ժողովը, դա դառնալու է ամենամեծ եւ ամուր փաստը Ալիևի ձեռքում, որով կարող է ապացուցել, որ որոնք են ադրբեջանական տարածքները, ու կա խիստ ապացույցներ, որ այդ տարածքներում եղել ենք մենք, հուշահաղորդել ենք այդ տարածքները ու բնականաբար մեզանից հատուցում է պահանջելու։ Ասեցի, որ սա հեքիաթ չէ, սա երազ չէ, սա միջազգային պրակտիկա ունեցող երևույթ է, նայեք ինչ կատարվեց Իրաքի հետ, երբ Սադամ Հուսեյնը օկուպացիայի ենթարկեց Քուվեյթը, նայեք տեսեք, ասենք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Գերմանիայի հետ ինչ կատարվեց, Ճապոնիայի հետ ինչ կատարվեց, եւ մենք պարտավորվել ենք հատուցում վճարել։ Ասեցի մի քիչ առաջ, որ Ալիևը նույնիսկ գումարներ էր հայտարարում, 50 միլիարդ դոլարի մասին էր խոսում, հետո ասեց, որ փոխանցել է, որպեսզի փորձագետները հստակ գումարներ հաշվարկեն։ Եթե այս նույն 50 միլիարդը մենք հիմք ընդունենք այսօր $20,000 յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի պարտքի է Ադրբեջան։ Եվ քանի որ մենք չունենք նման գումար, բնականաբար մեզանից ուրեմն մի տարածքային պահանջ է ներկայացնելու, այդ մասին էլ նույնպես Ալիևը հայտարարել էր պատերազմից հետո, որ եթե չունեն գումար, կարող են տարածքներով ուրեմն փակել իրենց հատուցման այդ հաշիվը։ Եթե ոմանց թվում է Հայաստանի քաղաքացիներին, որ դա իրենց հարցը չէ, չարաչար սխալվում են, դա ուղղակի հենց Հայաստանի քաղաքացիների հարցն է, ոչ թե Արցախի ժողովրդի, չեմ ուզում Արցախ-Հայաստան առանձնացնել իրարից, բայց Ադրբեջանը արդեն եկա ժամանակ է, ինչ Արցախի ժողովրդին համարում է իր քաղաքացիները, համարում է Արցախի հարցը լուծված, հետևաբար նա ոչ մի անգամ ինքը իր քաղաքացիներից կամ ինքը իրենից հատուցում չի պահանջելու։ Այդ հատուցումը պահանջելու է հայ ժողովրդից եւ Հայաստանի Հանրապետությունից, որի ղեկավարի ստորագրություն է դնելու այդ փաստաթղթի տակ։
Եվ հիշեք, որ Ադրբեջանը վերջին շրջանում որքան հստակորեն է հայտարարել, որ ինքը վերադառնալու է ուրեմն Ազանգեզուր, Ադրբեջանի պատմական, այսպես կոչված շակերտյալ տարածքներ։ Իսկ մեր պարտականությունը, ես ուզում եմ վերադառնալ այս խոսքեր դրանով փակել, Սփյուռքում չափազանց մեծ է այս փողում։ Գիտեք, մենք 100 տարից ավել է, ինչ որ ողբում ենք 1915 թվականին եւ անցյալ դարաշրջանի մեր կորուստները, տարբեր պայմանագրերի, համաձայնագրերի ցեղասպանության արդյունքում մեր տարածքային եւ իրավունքների կորուստները։ Այդ ժամանակ մենք ունենք պետություն բոլոր այդ հնարավորություններից։ Այսօր մենք ողբում ենք ու միլիոն այն ինչը որ կատարվում է Արցախի հետ, մենք թե ունենք պետություն, պետականություն, եւ թե կան միջազգային իրավունք, կոնվենցիաներ, փորձագետներ, որոնք կարող են կանխել այն չարիքը, որ կարող է գալ հայ ժողովրդի գլխին։ Մենք չպետք է թույլ տանք լինի այնպիսի իրավիճակ, երբ ասենք 20-ից 100 տարի անց մեր թորները ափսոսանքով հիշեն մեզ այն քայլերը, որ մենք կարող ենք այսօր անել եւ չարեցին։ 100 տարի հետո, երբ մեր թորները հետ նայեն, մեզ փախարակելու են, մենք փախարակելու բան չունենք մենախորհրդային, գիտենք, որ նրանք ցեղասպանության ենթարկված պայմաններում են եղել, պետություն չեն ունեցել, կոնվենցիաներ չեն եղել, բայց երբ մեր որդիները, մեր թորները հետ նայեն ու նայեն մեր այսօրվա իրավիճակին, տեսնեն, որ մենք ունեցել ենք պետություն, որը հենց այսպես ձեռքից տվել ենք առանց որևէ քայլի դիմելու։ Եղել են միջազգային իրավունքով մեզ տրված գործիքներ, որոնցից մենք լծակներ, որոնցից մենք լավագույնս չենք օգտվել ու լռել ենք։ Եվ պարտավոր ենք այս ամեն ինչի մասին խոսել, պարտավոր ենք նաև Սփյուռքում այդ մասին բարձրաձայնել եւ թույլ չտալ, որպեսզի լեգիտիմացվի Ադրբեջանի ներկա սահմանները, թույլ չտալ որևիցե կերպով ստորագրվի խաղաղության մի համաձայնագիր, որով կստակեցվի Ադրբեջանի սահմանները, որի մեջ կմտնի նաև Արցախը։ Սա նաև մեր Սփյուռքի պարտականություն է։ Շատերը ասում են, թե Սփյուռքը ինչ ասելիք ունի, ես ուզում եմ ասել, որ մեր ասելիքը մի մարդ կանգնել է կամուրջի անկյունին ուզում է ինքնասպանություն գործել, ինչ-ինչ պատճառներով, դուք բնական ինքնասպանություն գործի։ Սփյուռքը եւ Հայաստանը նման կարգավիճակի մեջ են, ցավոք սրտի, մեր ժողովուրդը բարոյական հոգեկան ցեղասպանության ենթարկվելու պատճառով մի խոշոր մաս այսօր զրկված է ճիշտ մտածելու, ճիշտ որոշում կատարելու ունակությունից։ Կնման այն մարդուն, որը կանգնել է կամուրջի անկյունին եւ փորձում է ինքնասպանություն գործել։ Իսկ մենք Սփյուռքում նստած եւ տեսնում ենք այս իրավիճակը, եթե ձեռքներս ցալենք ու նայենք միայն դիտորդի դերում լինենք, դա նշանակում է, որ նա ոչ միայն մասնակից ենք լինում, այլ նաև կարծես մի տեսակ ինքներս ենք արդեն այդ մարդուն հրում, որպեսզի ավելի շուտ ընկնի եւ իրեն վայր նետի այդ կամուրջը։ Մենք ունենք մեծ պարտականություն։ Եթե ես պիտի ընտրեմ իմ պետականությունը պաշտպանելու եւ ներկա իշխանություններին պաշտպանելու միջև, ես կընտրեմ պետականությունը պաշտպանելու միջև։ Ինձ համար դավաճան իշխանությունը պաշտպանելու ոչ մի հիմունք չկա եւ ես դա անելու իմ իմացած ձևերով, իմ իմացած լեզուներով, հոդվածներ գրելով, թող որից է մեկը փորձի ինձ ասել, թե դա ներկա իշխանությունների դեմ խոսելու մենք իրավունք չունենք։ Եթե կապ դրված է պետականության եւ իշխանության հարց, շեշտում եմ, ես կընտրեմ պետություն եւ կարծում եմ յուրաքանչյուր հայրենասեր մարդ կընտրի իր պետությունը եւ թույլ չի տա, որպեսզի դավաճանությունը եւ դավաճանական աշխատանքները հասնեն ավարտին։